Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի համոզմամբ վերաքննիչ դատարանը ճիշտ որոշում կայացրեց, կալանավորելով սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանին։ Խորհրդարանական հանձնաժողովի նախագահն, ով նախկինում 2008-ի մարտի 1-ի փաստահավաք խմբի անդամ էր, ընդգծում է, Քոչարյանը կարող էր ազդել դատական գործընթացի վրա, ինչի մասին և իր միջնորդության մեջ հիմնավորել էր գլխավոր դատախազությունը։ Քոչարյանը կարող էր ազդել պրոցեսների վրա, հաշվի առնելով իր կերպարը, հաշվի առնելով նաև իր պահվածքը, հենց նույն դատաքննության ընթացքում բոլորս էլ հիշում եք, ինչպես ինչպիսի արտահայտություններ իրեն թույլ տալիս, այդպես թե գլխավոր դատախազի, թե ուրեմն դատավորների, իր անձ հենց այդպիսին եղել միշտ, և իր կերպարը նույնիսկ առուծի ուսերին նստած սատկած, տեսակա։ Հիմա բնականաբար մտավախություններ կա, դատախազությունը հիմնավորեց իրավական առումով նրա կալանքի տակ գտնվելու հանգամանքը, և կարծում եմ, որ դատարանը ճիշտ արեց, իմ կարծիքով, որ բավարարեց դա, Քոչարյան ինչ-որ բանի սիմվոլ է, և այդ սիմվոլը պետք է իր ակտիվ ներգրավվածությունը պետք է չունենա այսօրվա քաղաքական թե դատավարական պրոցեսների վրա, և շատերը նայում են, թե վերջին հաշվով Քոչարյանը Բերդում թե Բերդից դուրս ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ դատավարը։ Եվ եթե Քոչարյանը ազատության մեջ լինի, կարող է ազդեցություն… Բնականաբար ազդեցություն կարող է ունենալ բոլոր այն մարդկանց վրա, որոնք նաև իր իշխանավարման ընթացքում եղել են ենթակայության տակ, նրանք կլինեն կաշկանդված բոլոր դեպքերում, թե հոգեբանորեն, թե գործընթացների հնարավոր այլ զարգացումների դեպքում։ Անդրանիկ Քոչարյանը հիշեցնում է Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու առաջին Ատյանի դատարանի որոշումը։ Ըստ խորհրդարանի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահի տպավորություն կար, որ մինչև որոշման հրապարակումը Քոչարյանն ու նրա թիմն արդեն գիտեին այդ որոշման մասին, ինչը ցույց է տալիս, որ նրանք կարողացել էին ազդել այդ դատավորի վրա։ Մինչդեռ վերաքննիչ դատարանի դեպքում բոլորովին այլ իրավիճակ ստեղծվեց։ Ոչ միայն պաշտպանական թիմը գիտեր այդ որոշման մասին, այլ գիտեր նաև իր ընտանիքի բոլոր անդամները, թոռներով, երեխաներով, և բոլորը եկել էին դիմավորելու, բայց երեկվա որոշմանը տեսակ, որ ոչ մեկը չկար։ Դա ինչի մասին է խոսում, որ իրենք կարողացել են նույն այն առաջին Ատյանի դատարանի վրա ինչ-որ ներազդեցություն ունենան, և դատավորի որոշման արդյունքը արդեն հայտնի էր իրենց։ Մի մոռացեք, որ պարոն Օրբելյանը իր պաշտպաններից մեկը մեկ օր առաջ լրատվական կայքերից մեկում հարցազրույց տալուց ասում էր, որ 60%-ով ինքը համոզված է, որ կկայացվի խափանման միջոցի փոփոխության որոշում։ Որտեղ ես գիտեր։ Եվ դա ապացուցվեց նաև մինչև դատավորի կարդալը, հա, իր որոշումը, ընտանիքի բոլոր անդամները, թոռները եկել և սպասում էին, որ այդ որոշումը ի կատարի ածվելու։ Իսկ երեք չկային, դա խոսում է այն մասին, որ այդ ներազդումը երեկվա որոշման վրա իրենք չկարողացան իրականացնել։ Խոսքը դրա մասին է։ Իդեպ Անդրանիկ Քոչարյանը չափազանցված է համարում խոսակցություններն այն մասին, թե Ռոբերտ Քոչարյանի կալանավորումը կարող է որոշակի խնդիրներ առաջացնել Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Բնականաբար ըստ նրա հետաքրքրվածություն Քոչարյանի գործի հանդեպ կարող է լինել։ Ի վերջո նա 10 տարի Հայաստանի նախագահն է եղել, սակայն ըստ պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահի այնպես չէ, որ Վլադիմիր Վլադիմիրիչը առավոտից երեկո մտածում է, ինչպես հանել Քոչարյանին բանտից, ինչպես փորձում է ցույց տալ նրա թիմը։ Ռուսաստանը բնականաբար որպես իր գործընկեր պետության հետևում է, թե երկրի ներսում ինչ է կատարվում, և տարբեր ազդակներ կարող են լինել, բայց Քոչարյանի թիմը ըստ էության ամեն մի ազդակը, որը կարող է և կապ չունենալ ընդհանրապես իր մարտի 1-յան դատավարության հետ, իրենք ամեն ինչ փորձում են կապեն, որ Վլադիմիր Վլադիմիրովիչը հատուկ առավոտից իրիկուն մտածում է ոնց անի, որ Քոչարյանին անի, պարոն Փաշինյանն էլ ըստ էության ազդակները չի նկատում, ոչ մի բան չկա։ Ազդակները դրանք շատ արեստացին են իմ պատկերացմամբ, եւ շատ շինծու։ Այսինքն դուք բացառում եք, որ հենց… Ես չեմ բացառում, ես ասում եմ, որ այդ ազդակները դրանք այն ազդակները չեն, որոնց մասին Քոչարյանի կողմից վերահսկվող լրատվամիջոցները պարբերաբար ուրեմն դրում են շրջանառության մեջ։ Ի վերջո դեսպանը գնաց Քոչարյանին հանդիպեց։ Բայց դեսպանը նաև հանդիպում է շատ այլ մարդկանց հետ եւս, մեր հետ էլ է հանդիպում, ի՞նչ պրոբլեմ կա այդտեղ։ Դեսպանի գործը ինձ հանդիպումներ ունենալ նա, բայց դեսպանը մենք գիտենք, տեղեկատվություն ենք, որ գնացել է և հատկապես փոխանցել է մեսիջ, որ չգիտես, Ռուսաստանի բարձր իշխանությունները ունեն տեսակետ Քոչարյանի դատավարության մասին, չեմ կարծում։ Պարզապես իրենք հետաքրքրված են, ինչ է կատարվում Հայաստանում, վերջին հաշվով երկրի նախագահ աշխատած մարդը
մեղադրանքի տակ եւ ըստ էության գործընթացներ ինձ էլ դարձի վերջին հաշվով Ռուսաստանի քաղաքական իշխանություն 10 տարի է մարդու հետ աշխատել է։ Ինչ պետք է դիտարկել Ռուսաստան։ Պետք է դիտել հետաքրքրություն եւ կարծում եմ որ նաեւ բոլոր դեսպանները հետաքրքրված են վերջին հաշվով այս դատավարության մեջ։ Վերջին հաշվով Քոչարյանը արդեն երրորդ անգամ է դուրս է գալիս ներս է մտնում դուրս է գալիս։ Ինչ գիտեք կան հանդիպումներ որոնք չի հրապարակվում։ Բոլորն են հետաքրքրված են վերջին հաշվով ինչ է կատարվում այսպես տեսանելի դաշտում եւ ինչ է կատարվում ոչ տեսանելի դաշտում։